Վարչապետ Հակոբ Ճաղարյան, Սմբատ Գոգյան եւ ուրիշներ, Էրիկ Գրիգորյանը բոլորը ինչ որ մասնագիտական հարցով դժգոհություններ ունեն ու հեռանում են ձեր թիմից։ Ձեզ չի մտահոգում այդ փաստը եւ բացի այդ դուք ինչ չափով եք հաշվի առնում մասնագետների քննադատությունները։ Օրինակ Հակոբ Ճաղարյանի դիտարկումները, կրթության ռազմավարության վերաբերյալ Սմբատ Գոգյանի դիտարկումները, ինչ չափանիշով է օրինակ Սմբատ Գոգյանը սխալ եւ չի աշխատում, Արայք Հարությունյանը ճիշտ եւ աշխատում է։ Եվ ձեր կադրային քաղաքականության ձեզ միացողների եւ հեռացողների մասին ինչու պարզաբանում չի տրվում հասարակությանը։ Հասարակությանը պարզաբանում կարծում եմ տրվում է, եւ ես ձեզ ուղիղ ասեմ, ասված որ չի անհանգստացնում արդյոք դա, ասեմ մի շարք դեպքերում չի անհանգստացնում, որովհետեւ գիտեք ինչ, նախկինում էլ ա եղել դեպք, երբ որ պաշտոնանկության դեպքեր են եղել, իսկ ով ասել, որ բոլոր այն դեպքերում, երբ որ մարդիկ հեռանում են, այդ մենք չենք կամ ես չեմ ուզում, որ իրանք հեռանան, կամ իրական ես ուղղակի այդպիսի սովորություն ունեմ, եւ այդ սովորությունը գուցե երբեմն օգտագործվում ա իմ դեմ, ես որպես կանոն փորձում եմ այնպես անել, որ մարդկանց հեռացումը, աշխատանքից ազատումը լինի հնարավորինս արժանապատիվ մարդու համար, որ չստացվի, որ այսինքն, բայց առնվազն մի քանի դեպք գիտեմ, երբ որ դա այնպես փորձ է արվել օգտագործել, որ մենք այսպես բան դեմարշ ենք արել, ենք արել, դա ինձ դա չի անհանգստացնում, բայց կան դեպքեր, երբ անհանգստանալու կարիք կա, եւ կոնկրետ այն դեպքերում, երբ որ անհանգստանալու կարիք կա, եւ ակնհայտորեն այդ դեպքերում մենք մեր գործընկերներին նաեւ ստանհրաժեշտության կհրավիրենք, կփորձենք լսել նրանց տեսակետները, բայց ես ձեզ անկեղծ ասեմ, դեպքերի շատ մեծ մասում ինձ չի անհանգստացնում, ընդհակառակը ես շատ ուրախ եմ լինում նման զարգացման համար։ Իրավունք թերթ